դժվարանում է պատասխանել այս հարցին։ Ինչ եք կարծում, Հայաստանի Հանրապետությունում քաղաքական իրավիճակը կայուն է։ Լիովին կայուն է նշել է 6.4%-ը, ավելի շուտ կայուն է նշել է 16.5%-ը։ Ավելի շուտ կայուն չի 16.7%-ը նշել եւ 56.3%-ը նշել է, որ ընդհանրապես կայուն չէ, այսինքն մոտ 75%-ի կարգի մեր քաղաքացիները նշում են, որ իրավիճակը կայուն չի քաղաքական։ Ինչ եք կարծում, ներկայումս առկա քաղաքական վիճակում անհրաժեշտ է արդյոք իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Սա եւս շատ հետաքրքիր տվյալներ ենք ստացել։ 44%-ը նշել է, որ միանշանակ անհրաժեշտ է իրականացնել արտահերթ ընտրություններ, 16.4%-ը նշել է, որ ավելի շուտ անհրաժեշտ է, այսինքն մոտ 60%-ից ավել նշում են, որ Հայաստանի Հանրապետությունում անհրաժեշտ են իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ 10.3%-ը նշել է, որ ավելի շուտ անհրաժեշտ չեն, եւ 23.5%-ը նշել է, որ ընդհանրապես անհրաժեշտ չեն։ Ընդ որում ես այստեղ ուզում եմ շեշտադրել, որ այս 23.5%-ը, ովքեր որ ասել է, որ անհրաժեշտ չէ իրականացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, դա չի 23.5-ը, դա չի նշանակում, որ այս 23.5%-ը համամիտ են այս աշխատանքները, որը իրականացնում է իշխող կուսակցությունը, եւ ուզում են անփոփոխ մնա ամեն ինչ։ Չէ, ես կարծում եմ, այս 23.5%-ի մեջ կան նաեւ մարդիկ, ովքեր որ չեն տեսնում ալտերնատիվա, հա, այսօրվա իշխանությունների կամ չեն տեսնում այն քաղաքական ուժը, որին կարող են ձայն տալ, եւ ի ապացույց այն դատողությունների, որը որ ես նոր ներկայացրեցի, ներկայացնում էր վերջին հարցը։ Եթե առաջիկա կիրակի